Շնորհակալ եմ, իդեպ ևս շարունակելով այդ հնարավոր տարբերակները զարգացումների, մինչ այժմ ենթադրվում էր, թե մինչև հոկտեմբեր այդ պատասխան ֆուտբոլային խաղը ինչ-որ բեկում պետք է մտցվի և Ղարաբաղյան հակամարտության և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, այժմ ըստ կանխատեսումների, ըստ վերլուծությունների այդ բեկումը ըստ էության չի կայանում, միգուցե մենք սխալվում ենք, միգուցե մեկնաբանները սխալվում են։ Այդուհանդերձ, եթե խոսում ենք ճանաչման մասին, ես ուզում եմ հարց տալ, եթե ասենք օրինակ, Հայաստանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որ սահմանում։ Կարող ենք մենք արդյոք այսօր խոսել այն շրջապատող 7 շրջանների մասին, թե այնուամենայնիվ ճանաչումը տեղի պետք է ունենա որոշակի սահմանում, որը ամրագրված է նաև սահմանադրությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ես կարծում եմ, որ Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության հնարավոր ճանաչման դեպքում երկու երկրները պետք է համաձայնեցնեն, թե ինչ սահմաններում է Հայաստանը ճանաչում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, թե այլ բան է ճանաչել, այսպես ասենք, դուն Լեռնային Ղարաբաղը, այո, 1991 թվականի հռչակագրով հռչակված, այլ բան է ճանաչել ներքափաստացի տարածքներում Լեռնային Ղարաբաղի անկախությունը, և սա է երևի հիմնական խոչընդոտը ճանաչման, խոչընդոտը ասել, թե փորձակարը, որը խոստովանենք լուրջ մարտահրավեր կարող ունենալ ամբողջ աշխարհին, որովհետև եթե նկատի ենք ունենում, որ ասենք Ռուսաստանը ճանաչեց Հարավային Օսիայի և Աբխազիայի անկախությունը, ապա այդ կազմավորումները ճանաչեցին այն սահմաններում, որ իշխանության ժամանակ ունեցել են Վրաստանի կազմում, չէ, այո, այսօր Լեռնային Ղարաբաղում փաստացի այլ իրավիճակ է, և Հայաստանի կողմից փաստացի սահմաններում Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը կարծում եմ դիվանագիտական աշխատանքի արդյունք կարող է լինել։ Շատ շնորհակալ եմ, ես անկեղծ ասած միտումնավոր սրեցի այս հարցը, որովհետև երբ խոսվում է ճանաչման անհրաժեշտության մասին, շատ քիչ է խոսվում այն մասին, թե որ սահմանները պետք է ճանաչվեն և հետևանքների մասին։ Ես ուրախ եմ, որ դուք այս պատասխանը մեզ ներկայացրեցիք։ Իդեպ, քանի որ խոսում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքների մասին, այս վերջերս այստեղ քննարկում է եղել, թե չէ, չգիտեմ, համենայն դեպս ինձ մի հեռուստադիտող զանգահարեց և կիսավրթովված ասաց, թե մենք խոսում ենք Արցախը հայերով վերաբնակեցնելու մասին, մինչդեռ պարզվում է, որ Արցախի սահմանադրությամբ արտասահմանցին իրավունք չունի հողի սեփականատեր դառնալ Լեռնային Ղարաբաղում։ Ես կարծացի սահմանադրության այդ հոդվածը, այնտեղ կա մի այսպիսի ուշագրավ կետ. բացառությամբ օրենքով սահմանված բացառությունների, ինչպես դուք կպարզաբանեիք դա, սփյուռքը հայը, Հայաստանի քաղաքացին, որը ևս արտասահմանցի է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար, իրավունք ունի գալ և գնել հող Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում թեկուզ։ Ես ասեմ, ուրեմն արտասահմանյան ներդրումների մասին, արտերկրյան ներդրումների մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենք կա, գործող օրենք է, որը սահմանում է բիզնեսի և պետության հարաբերությունները։ Եթե սփյուռքահայը օտարերկրյա քաղաքացին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում կազմակերպում է իր բիզնեսը, ձեռնարկատիրական գործունեություն է ծավալում, ապա այդ ձեռնարկատիրական գործունեության շրջանակներում նա կարող է դառնալ հողի սեփականատեր։ Ինչ վերաբերում է կոնկրետ հող գնելուն, հող գնեմ, ում կառուցեմ, այստեղ արդեն նման գործակներ իրականացվում են, կան մի շարք սփյուռքահայեր, ովքեր իրենց ձեռնարկատիրական գործունեությունը իրականացնում Լեռնային Ղարաբաղում, և նրանք բնականաբար այդ օրենքով սահմանված կարգով դարձել են նաև հողի սեփականատեր, իսկ մարդիկ կարող են իրենց սեփականացնած հողի մի մասը կամ միովին, կամ չգիտեմ, դա արդեն անհատական խնդիր է, վաճառել ցանկացող են, այնպես որ չեմ կարծում, թե նման խնդիրներ կան, և եթե սահմանված
համանաձրությունը արգելում է օտարերկրյա քաղաքացիներին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում հողիսը պատճառած դառնան, ապա դա բոլորովին այլ ենթատեքստ ունի երկարացնում հերոստատիտողը, պետք է ավելի դուրտվեք ես պարոն Ատանեսյան պատճառության այդ դրույթի նկատմամբ, որ խնդիրի փակված չէ, տևական ժամանակով խոսում է ադրբեջանցիների տեղահանված ադրբեջանցիների վերադարձի և այլն մասին, ես համանդություն դա է նկատում սրեց համանապակումը անելով։ Շատ շնորհակալ եմ, ուղղակի պարզ լեզվով ասենք մեր որևէ համանապակում չկա, դա արդեն օրենքով և կոնկրետ գործակներով այս բոլոր հարցերը կարգավորվում են։ Շատ շնորհակալ եմ, ես ուղղակի պարզ օրինակով բացատրեմ մեր հեռուստադիտողներին, որ որևէ պետության սահմանադրության մեջ չէր կարող գրված լինել օրինակ այսպիսի արտահայտություն, որ Ադրբեջանի և Թուրքիայի քաղաքացիներին հող չի վաճառվում, այսինքն ժողովրդավարական երկիրը նման խտրականություն իրավունք չունի դնելու, և կարելի է ասել, որ արտասահմանցիները իրավունք չունեն, բացի օրենքով բացառություն կազմող դեպքերից, և կարծում եմ ստեղ խնդիրը շատ ավելի պարզ կիրառական լուծում ունի։ Այդ պարոն Ատանեսյան, ձեր վերջին հարցը, մենք ունենք ևս մի քանի վարկյան, լավատեսություն կա այս պահին ընթացող ձևաչափի շրջանակներում կարգավորման վերաբերյալ, թե այնուամենայնիվ դուք համարում եք, որ այսօրվա ստատուս կվոն ևս կերկարաձգվի անորոշ ժամանակով, շատ կարճ եթե կարելի է խնդրում եմ։ Ես կարծում եմ, որ իրավիճակն այնպիսին է, որ ամեն դեպս ստատուս կվոն պահպանվելու է, և դա թերևս տվյալ պահի ամենալավատեսական կանխատեսումը կարող է լինել, իհարկե ստատուս կվոն պետք է և բովանդակային և ֆիզիկական պարամետրերով ավելի ընկալելի լինի, որպեսզի մենք կարողանանք հասնել Լեռնային Ղարաբաղի փաստացիական ժողովրդական միջազգային ճանաչման, այսպես կասեի։ Շատ շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ ևս մեկ անգամ, մենք զրուցում էինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ պարոն Վահրամ Ատանեսյանի հետ։ Շնորհակալ եմ պարոն Ատանեսյան ձեր պարզաբանումների համար, շնորհակալ եմ հարգելի հեռուստադիտող ուշադրության համար, մաղթում եմ բոլորիդ ամենայն բարիք և հաջողություն, իսկ եթերն ու խոսափողը վերադարձնում եմ Հայկ Թովմ